A pare test valori. Rahen var valori test. Geç nazarsız. Bu sabı var geçen. Mesela mutki ukozki var bitmedi. Tam büyük kozal mı bir şartlar var. Բայց ես մի բան եմ ուզում ասեմ, ուրեմն ընդհանուր միտքը ես բոլոր խոսացողների հեն է, որ մեզի պետք է համախմբել, զգոն լինել, ուշադիր ու միասնության կոչ էլ ես տենց եմ հասկանում, բոլոր խոսացողները այդ մասին են ասում։ Այո, մեզ բոլորից հարկավորը ամեն ինչ մոռանալ, միան ու միասնական ուժերով համախմբել, որտեղ ես կառավարությունը քաղաքականության դերը չի ուզում ստեղծել, բայց այն միջակայքը, այն կառավարիչները, որ այսօր Հայաստանում ղեկավարում են, մեզի իրականում ասում են հանդուրժում։ Ես երկիր ապագա չի ունենա։ Այդպես մեր սաղի զավակները կամ անցկամաս թողները սա, այսինքն դուքի ոդիտակ գնալու են բրսնելու։ Իմ ախպերներին ես պրոստո ուղղակի միակ բան խնդրեմ, ով ինչ արել ամբողջ հետ 90-ական թվերից միջով առեսօր, ով ինչ արելը չի արել, անգամ ես ասում եմ, կասրում եմ, թողեք սաղ միանի վրա, նա թազա կենից պտի հասկանակ մի բան։ Եթե դեր բնդության կարծրությունը 5 է, հիմի պտի 15 դարձնեք։ Եթե դեր ինտելեկտուալ ասենք, հատկությունները չափվում են 5-ով, պտի դարձնեք 15։ Պետք է ամեն մեկս աշխատենք մեզ վրա, ուժեղանան, միասնական ձևով, որովհետև ես ասում եմ ձեզի, շատ քիչ ժամանակ մնացել է, ես Նոստրադամուսը չեմ, բայց շատ քիչ ժամանակ մնացել է, մենք քիչ ժամանակ ունենք նախապատրաստվել, մենք լուրջ բան ու ես ուզում եմ, սաղաթ հիշեք միակ բան, մենք պարտավոր ենք, պարտավորություն ունենք, հեն մեր զովաս տրեսքի դեմ 90 թվերից միջով հիմի եկած։ Մենք իրավունք ունենք հանգիստ նստենք տունը, մենք պարտադի գործենք։ Խոսալու ժամանակը անցել է, պարտադի պետք է գործենք, մոտ եմ ավելացեց հայրենիք սիրելը շատ քիչ բան, հայրենիք համը պետք է փանես։ Եկան եմ ուզում ասել, մնացածը ուրեմն փոքրի գաղտնի, ոնչեր ասած մեր ավակներին կզրուցենք, ինչ պետք է եղավ, ընդհանուրը մասամբ եք չէ։